Համոզված եմ, որ բոլորը հիշում են, որ 2019 թվականի վերջին ինչ արշավ սկսեց Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը, Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի նախկին ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանի դեմ։ Համոզված եմ, որ բոլորը հիշում են, թե ոստիկանությունը ինչ ուժերով էր խոզարկություն իրականացնում Ռուբեն Հայրապետյանի բնակարանում, հատուկ նշանակության այդ թվում նաև ստորաբաժանումների օգտագործմամբ։ Եվ առնվազն 20 հոգի 2019 թվականի դեկտեմբերի վերջին ներխուժել էին Ռուբեն Հայրապետյանի բնակարան խոզարկություն իրականացնելու։ Այդ օրը խոզարկություններ կատարվեց նաև Ռուբեն Հայրապետյանին պատկանող ընտանիքին պատկանող հարսնակար հյուրանոցային ռեստորանային համալիրում, խոզարկություններ կատարվեց նաև Զեյթունի կահույքի ֆաբրիկա ընկերությունում, խոզարկություններ կատարվեց նաև ևս 3 անձանց բնակարաններում և սանձարձվեց այն ամենը, ինչ որ այսօր ես ազդարարելու եմ դրա ավարտի մասին։ Միջալոց ես ցանկանում եմ ձեզ ներկայացնել նաև այն մարդկանց, ում ես հրավիրել եմ այստեղ ներկա գտնվելու իմ ասուլիսին, ինձնից ձախ նստած է Կարեն Մկրտչյանը, ինձնից աջ կողմում նստած է Վահագն Դավթյանը։ Վահագն Դավթյանը Զեյթունի կահույքի ֆաբրիկա փակբաժնատիրական ընկերության տնօրենն է, իսկ Կարեն Մկրտչյանը հանդես է եկել որպես այդ աշխատանքների կատարման ընթացքում, որի հետ կապված քրեական գործ է հարուցվել և քննվում մինչև օրս, որպես տեխնիկական աշխատանքների նկատմամբ որոշակի վերահսկողական գործառույթներ իրականացնող անձ։ Ուրեմն, հարգելիներս, նորից անդրադառնալով խնդրին, ես կրկին եմ ուզում հիշեցնեմ, որ 2019 թվականին սանձազերծվեց մի արշավ Ռուբեն Հայրապետյանի և նրա ընտանիքի նկատմամբ, և Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը բոլոր հնարավոր եղանակներով, ամբողջ լրատվական դաշտով տարածելով այս տեղեկությունները, թե իբրև Ռուբեն Հայրապետյանի կազմակերպությամբ իրականացվել է, ընդգծում եմ, 562 միլիոն դրամի յուրացման գործընթաց, որը արտահայտվել է իբրև թե Ռուբեն Հայրապետյանին պատկանող Զեյթունի կահույքի ֆաբրիկա ընկերության կողմից շինարարական աշխատանքների կատարման ընթացքում 562 միլիոն դրամի աշխատանքներ չկատարելով և այդ գումարները ստանալով և յուրացնելով։ Դրանից հետո ես ուզում եմ ամբողջ պատմությունը նորից հիշեցնել, չնայած համոզված եմ, որ բոլորը հիշում են։ Այս խոզարկություններից հետո սկսվեց մի գործընթաց, որը ինչով էր արտահայտվում, արգելադրվեցին Ռուբեն Հայրապետյանի ամբողջ գույքը, որը կալանքի տակ է մինչև հիմա, ուրեմն անձինք, որոնք իմ կողքերում նստած են, որպես մեղադրյալներ գրավեցին, Կարեն Մկրտչյանը այս գործողությունների արդյունքում շուրջ մեկ ամիս գտնվեց անազատության մեջ, Վահագն Դավթյանի նկատմամբ հարկու պատիվ իրենց փաստաբանների կարողացան հասնել նրան, որ կիրառվեց ավելի մեղ խափանմիջոց գրավ, և մինչ օրս արդեն 2 տարի է անձանց իրավունքները փաստացի սահմանափակված են։ Եվ այս գործը մեկը ոչ կալանավորվել էր, Կարեն Մկրտչյանը մեկ ամիս կալանքի տակ մնաց, իսկ Վահագն Դավթյանի նկատմամբ ընտրվեց խափանմիջոց գրավ, թեև Վահագն Դավթյանը ձերբակալվել էր։ Եվ իրադարձությունները այս ժամանակագրությանը ցանկանում ներկայացնել, հիմա տեսեք զավեշտը նաև դառնում էր կայանում, երբ որ որոշվել էր արդեն Վահագն Դավթյանի գործով դատական նիստի օրը, երբ որ պետք է քննվեր այդ հարցը, Վահագն Դավթյանը իր փաստաբանների հետ միասին ներկայացել էր Երևանի կենտրոն համայնքի դատարան, և ոստիկանության աշխատակիցները դատարանի դիմացից, որ անձը ցանկանում է գնալ իր դատական նիստին մասնակցելու, բերման էին ենթարկել Վահագն Դավթյանին կազմակերպված անձավորության դեմ պայքարի գլխավոր վարչություն, ուղղակի ձեռնաշխտաներ են հագցրել այնտեղից, և ձեռնաշխտաներ են հագցրած, նորից բերել են դատարան։ Այս ամբողջ մասկի շոուն բոլորս հիշում ենք, թե ինչեր իրականացվեց։ Այս անձանց բնակարաններում խոզարկություններ կատարվեց, և նաև այս գործով որպես մեղադրել են ներգրավված ևս մեկ անձ, գործադիր տնօրենը, ֆուտբոլի ֆեդերացիայի խոսքը Արմեն Մինասյանի մասին է, և Արմեն Մինասյանի նկատմամբ էլ մինչ օրս իրականացվում է քրեական հետապնդումը, և խափան միջոց է կիրառված 10 միլիոն դրամ էլի գրավ, և սահմանափակվել է մինչ օրս Արմեն Մինասյանի
դրա հետ կապված որոշակի իրավունքներ։ Տեսեք, այս քրեական գործը հարուցվել է 2019 թվականի դեկտեմբերի 12-ին։ Հարուցման նախաձեռնողը Հայաստանի Հանրապետության ոստիկանությունն է, ուրեմն կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության դեմքով։ 2 տարուց ավել քրեական հետապնդում է իրականացվում, մի շարք անձանց նկատմամբ ասացի, ինչ գործողությունների կատարմամբ է քրեական հետապնդումները իրականացվում։ Շատ հետաքրքիր չարաշահումների չէ, ուրեմն 6-րդ, ես կրկնեմ, 6-րդ վարչության կողմից ֆիքսված յուրացման գումարը 562 միլիոն դրամ էր վերագրվել Ռուբեն Հայրապետյանին։ Եվ նորից եմ կրկնում, ոչ մեկ չի մոռացել, որ ամբողջ օրը իշխանության բոլոր լրատվական միջոցները պատտում էին այս հաղորդագրությունը ոստիկանության Ռուբեն Հայրապետյանի նկարով, որ Ռուբեն Հայրապետյանին մեղսագրվում է 562 միլիոն դրամի չարաշահումների կազմակերպում։ Երբ որ քրեական գործը արդեն ուղարկվեց քնչական կոմիտե, 3 անձի, որպես մեղադրյալ ներգրավեցին, մենք էլ չհասկացանք, թե ինչ հաշվարկների հիման վրա, բայց ամեն դեպքում 100 միլիոն դրամ ավելի պակաս գումարով, 413 միլիոն դրամ մեղսագրվեցին իմ կողքի նստած մարդիկ, և մինչ օրս այս մեղադրանքը այս պահին պահպանվում է առնվազն 3 անձի նկատմամբ, այդ թվում նաև Արմեն Մինասյանի։ Մենք 2 տարի տարբեր առիթներով, թե ես, թե պարոն Հայրապետյանը, բազմաթիվ անգամներ հրապարակային հայտարարել ենք, որ դուք հարգելի իրապահ համակարգ, իդեմս մեր խոսքը հիմնականում ուղված է եղել ոստիկանությանը, գնում եք մի տեղ, որտեղից դուրս եք գալու խայտառակ պարտված, ինչի, որովհետև մենք գիտենք, որ շինարական աշխատանքները ոչ թե կատարվել են չարաշահումներով, այլ կատարվել են ավել, և նաև այդ փորձակնությունը, որ նախաձեռվել էր 2 տարի առաջ, ու 2 տարի այս փորձակնությունը փաստացի ընթացքի մեջ էր, ֆիքսելու էր այդ ավել կատարած աշխատանքները, բազմաթիվ մենք գրություններ ունենք այդ կապակցությամբ ուղացքը նիչին, և 3 արգելիներս, ես ուզում եմ ես փաստաթղթի մասին ձեզ բոլորիդ, իլուր աշխարհի, հա, ներկայացնեմ, մեզ պաշտոնապես ներկայացվեց փորձագետի եզրակացությունը 2 տարի հետո, պատկերացրեք, ես ուրեմն սա ապացույց է քրեական դատավորության օրենսգրքով նախատեսված, որտեղ ինչ է արձանագրվել ու այս փաստաթղթով ինչ է հաստատվում, որ այս 2 տարվա գործողությունները, որոնք իրականացվել են այս մարդկանց նկատմամբ, Ռուբեն Հայրապետյանի նկատմամբ, ամբողջությամբ քարուքանդ են եղել։ Ինչի՞, որովհետև արձանագրվել է, որ փորձագետները արձանագրել են սևով սպիտակի վրա, որ այս պահի դրությամբ ֆուտբոլի ֆեդերացիա Ռուբեն Հայրապետյանին պատկանող կազմակերպությանը դեռևս պետք է վճարի, ընդգծում եմ, 84 միլիոն 325 հազար դրամ։ Պատկերացրեք, մեղադրում են 562 միլիոն դրամի չարաշահման մեջ այն դեպքում, երբ որ դեռևս ֆուտբոլի ֆեդերացիան ֆիքսվել է փորձագետները այս մարդկանց հետ, այս մարդկանց մասնակցությամբ գնացել են Հանրապետության ամբողջ տարածքում, որտեղ որ կատարվել են շինարական աշխատանքներ, կատարվել են այս մարզադահլիճների կառուցում, մարզադաշտերի կառուցում, դրանք վերաբերվում են բացառապես ֆուտբոլին։ Փորձագետը 2 տարի մետր ավելի պարզ ասեմ, այո, ոչ միայն ջրվել է գործը 562 միլիոն դրամի, այլև պարտք են մնացել 84 միլիոն դրամ, այսինքն փաստվել է այս ապացույցով, քնչական կոմիտեն փաստել է այս ապացույցով, որ այս քրեական գործը, երբ որ հարուցվել է ոստիկանության կողմից, ի սկզբանե ամեն ինչը եղել է փուչիկ մեղադրանք, ինչի մասին մենք ասում ենք։